առաջ օրը նորից կառավարություն էին եկել, նորից տանում իրենց փաստաթղթեր էին փոխանցում ու վաղը նրանք Яндексի գրասենյակի մոտ են ակցիա իրականացնելու ու սպառնում են կամ զգուշացնում են, որ հաջորդիվ եթե խնդիրները չլուծվեն, նրանք բողոքի ակցիաներ են իրականացնելու։ Նաև Մայր Հայաստան խմբակցության ավագանու անդամներից Մեսրոպ Մեսրոպն է միջամտել, ինքն է իրենց խնդիրները առաջ տանում։ Այս իմաստով ինչ ունեք, պարոն Թորոսյան, անընդհատ արդյունք չի տվել, որ հետո նորից տաքսիստները եկել են։ Մենք ունեցել ենք շատ կոնստրուկտիվ հանդիպում անհատ տաքսի վարորդների հետ, որոնք օգտվում են օնլայն պլատֆորմներից, եւ նրանց հետ քննարկել ենք իրենց կողմից բարձրացրած բոլոր հարցերը, որոնց շատ մի փոքր մասն է վերաբերում կառավարությանը, մյուս մասը վերաբերում է Yandex պլատֆորմին կամ այլ պլատֆորմների, եւ մեր, ինչպես մեր բոլոր քաղաքացիները, այդպես էլ այս մեր քաղաքացիները մեր համար կարեւոր են եւ մենք զբաղվում ենք իրենց խնդիրների լուծմամբ։ Ինչ վերաբերում է, եւ էլի քննարկումներ ու հանդիպումներ ենք ունենալու, մյուս շաբաթ նորից հանդիպելու ենք, որոշ հարցեր արդեն գիտենք ինչպես ենք լուծելու, օրինակ կենսաթոշակային հարցերը, մյուս հարցերը։ Իմ համար տարօրինակ է ստեղ որոշ ակտիվիստների կամ քաղաքական գործիչ ներկայացող ակտիվիստների միջամտությունն է, հա, այս գործընթացին, որ նախ սուտ տեղեկություններ տարածելով, երկրորդն էլ այդ մարդկանց ըստ էության նյարդերի կամ զգացմունքների վրա խաղալով ինչ որ փորձում է քաղաքական դիվիդենտներ քաղել, չեմ կարծում, որ ստեղ որևէ բան կա, որ նախ հնարավոր չի քննարկել եւ չլուծել, եւ երկրորդը պետք է օբյեկտիվ նայել այդ ամեն ինչին, բոլոր այդ բարձրացած հարցերը նայել իրականության մեջ։ Մենք իրականության մեջ նայել ենք, այդտեղ անլուծելի հարց չկա, բայց նաեւ կա տենց համադրելի հարց, օրինակ մյուս տեսակի աշխատողների վճարած հարկերի նկատմամբ, այդ վճարած հարկերը հետո ինչպիսի ծառայություններ են դառնում իրենց համար, ու գործընթացը կշարունակենք։ Ի դեպ, շատ բաներ արդեն փոխված են եղել մինչև մեր այդ հանդիպումը, եւ այն ինչ որ հնարավոր կլինի փոխել, կփոխենք։ Պետությունն էլ իր կողմից այդ առողջության ապահովագրության հարցերը, որոնք որ ուրիշ են ինքնազբաղվածների դեպքում, կենսաթոշակային հարցերը, որոնք էլի ուրիշ են ինքնազբաղվածների դեպքում, կփորձի լուծել։ Պարոն Թորոսյան, Яндексի հետ ունեցած խնդիրները պետությունը ստանում։ Պետությունը Яндексի հետ որպես խոշոր, ըստ էության, ներկայացուցիչ, հա, ՏՏ ոլորտի հարաբերվում է, այնպես չի որ չի հարաբերվում, եւ մեր գործընկերները աշխատում են նրանց հետ, հիմնականում մրցակցության եւ սպառողների պաշտպանության հանձնաժողովը, եւ նրանց հետ էլ քննարկումներ իհարկե կլինեն, նրանք էլ են շահագրգռված հարցերը լուծելու մեջ։ Ազատություն հարց ունեմ, պարոն Թորոսյան, կենսաթոշակների վերադառնալով մեծ աղմուկ բարձրացրեց թեման նաև ընդդիմադիր դաշտում, ասվում է, որ ընտրություններին ընդառաջ արվեց սա, որ դուք, պարոն Փաշինյանը, հայտարարում եք, որ փոփոխություն չի լինի եւ անուղղակի բարձրացվում է թոշակները հենց նույն քեշբեքերի միջոցով։ Այս հարցին անդրադարձեք, եթե հնարավոր է, նաև Իսկ հարցը կոնկրետ ո՞րն էր։ Հարցը կոնկրետ ո՞րն էր։ Ինչու հենց այս պահին որոշվեց, հա, ասում է, որ հենց ընտրություններին ընդառաջ է արվում փոփոխությունը, քաղաքական որոշում է, նաև նախագիծը երբ է հրապարակվելու, և մյուս հարցը։ Եթե հնարավոր, եւ եթե հնարավոր պարզաբանեք բարձրացումը ինչքանով է լինելու, ընդհանուր 10,000 դրամի մասին է խոսվում, որպեսզի նաև մարդկանց, հա, հասկանալի Եվ ինչ ամբողջական գումարի մասին է խոսքը, պարոն Թորոսյան։ Պատասխանեմ։ Ուրեմն կառավարությունը ունի ծրագիր 2021-2026 թվականների, որը իրագործում է, եւ կառավարությունը գործում է մինչեւ նոր կառավարության ձևավորումը, եւ ցանկացած գործողություն, որ իրականացնում է կառավարությունը, ըստ էության լեգիտիմ է եւ տեղավորվում է այդ ծրագրի շրջանակներում կամ բխում է, հա, ծրագրից։ Ինչ վերաբերում է մինչև այդ չանելու կամ անելու հայտարարությունների, մենք մինչև այդ բարձրացրել ենք այլ եղանակով կենսաթոշակները եւ նպաստները, հետ վճարի եղանակով, մինչև այդ եղել են նաև ուղիղ բարձրացումներ, նկատի ունեմ մի քանի տարի առաջ, ինչպես նաև այլ առավելություններ են տրվել, հա, օրինակ մեր բազմաթիվ կենսաթոշակառուների 65 պլյուսի դեպքում, օրինակ առողջության ապահովագրությունը եւ այլն։ Բայց նաև եղել են օբյեկտիվ հանգամանքներ, որոնք նոր են ի հայտ եկել, դա մեր տնտեսական աճի ցուցանիշն է 2025 թվականի, որը մեզ հիմք է տալիս այլ հետևություններ անել հարկաբյուջետային քաղաքականության եւ նաև որոշումներ կայացնել, որոնք որ մինչեւ դա ավելի ռիսկային էին թվում, եւ դրանով պայմանավորված որոշում է կայացրել, որ բոլոր կենսաթոշակները, գրեթե բոլոր կենսաթոշակները, խոսքը 667 հազար մարդու է վերաբերվում, բարձրանալու են 10 հազար դրամով, իսկ որոշ կենսաթոշակներ բարձրանալու են ավելի շատ։ Մենք ունենք դեպքեր մինչև տասնյակ հազար դրամներ, այսինքն օրինակ դեռ կերակրող կորցնելու կենսաթոշակներ եւ այլն, եւ շատ քիչ դեպքերում այդ բարձրացումը կարող է լինել, ասենք, 8 կամ 7 հազար դրամ։ Դա խոսքը վերաբերում է շատ փոքրաթիվ մեր քաղաքացիների, որոնք արդեն իսկ բարձր կենսաթոշակ են ստանում, նկատի ունեմ միջինից մոտ 2 անգամ բարձր կենսաթոշակ ստացող քաղաքացիների է վերաբերում։ Բյուջետային ծախսերը, որոնք պետք կգան այս տարի այդ ծախսը հոգալու համար, կլինեն մոտ 80 միլիարդ դրամի շրջանակներում, որը մենք ունենք ըստ էության, եւ վերաբաշխումների միջոցով կտեղափոխենք մեր բյուջե, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության բյուջե, իսկ բուն որոշումը, որը մի որոշում չի, լինելու են մի քանի որոշումներ, հավանաբար կամ մոտակա կառավարության նիստին կամ դրանից հետո կընդունվի, որտեղ նաև ծրագրային ապահովման այդ բանաձևերի մեջ փոփոխություններ պետք է իրականացնենք, որի համար անհրաժեշտ է այդ իրավական հիմքերը մեզ։ Պարոն Թորոսյան, Yandexին նորից վերադառնալ մի հարցի պես, նրանք նաև աճապարության մասին, արտաբացման մասին խոսեցին եւ այլն, նաև կենսաթոշակների նրանք ասում են 5% պետական տուրք են վճարում եւ Տուրք։ ծառայությունների մեջ, բայց նաև շատ հակառակ պնդումներ կան, որ մյուս աշխատողները 20% են Իհարկե։ վճարում եւ որքան կլինի մեկից 20%, մեկից 5% նույն ծառայություն։ Ես դրա համար եմ ասում, ստեղ ազնվության ու ոչ ազնվության հարց, ազնվություն բառը երևի տեղին չի, ավելի շատ համաչափություն հարց կա, որտեվ 5% կանխիկից եւ եթե չեմ սխալվում 4.5% անկանխիկից է վճարվում այդ տուրքը, որը որևէ կերպ համադրելի չէ սովորական վարձու աշխատողի վճարած տուրքը, եւ ես մոտ 2 ժամ մեր հարգելի տաքսի վարորդների հետ խոսել եմ մանրամասն օրենքներով։ Մեր քաղաքացիները ոչ միայն 20% հարկ են վճարում, այլև վճարում են 5% կուտակային կենսաթոշակ եւ վճարում են նաեւ առանձին ապահովագրության համար 10800 դրամ վճար, եւ պետք է նայել այդ համեմատության մեջ։ Իհարկե լուծումներ կարող են լինել, բայց դա պետք է լինի համակարգային եւ ինքնազբաղվածների համար լուծումների շրջանակներում, որտեղ մենք էլի ունենք ինքնազբաղված քաղաքացիներ, օրինակ գյուղացիական տնտեսություններում զբաղված մեր քաղաքացիները, որոնք ապահովագրության համակարգ, եթե չեմ սխալվում, մտնելու են 2028 թվականի հունվարից, եւ մինչեւ այդ լուծումները պետք է տրվեն, թե ինչպես է դա տեղի ունենալու։ Պարոն Թորոսյան, մեդիահաբ եմ, Պարոն Թորոսյան, շատ թոշակառուները իրենց մտահոգությունը հայտնեցին ձեր և պարոն Փաշինյանի հայտարարությունից հետո, երբ կենսաթոշակները բարձրանում են 10,000 դրամով, սակայն մինչև այդ չէր հայտարարվում, թե այնպիսի տպավորություն, որ բոլորին է բարձրանում 10,000 դրամ, այնինչ հետո պարզվեց, որ տարբեր խմբերի տարբեր չափ է, հա, բարձրանալու։ Սրա հետ կապված թոշակառուները իրենց մտահոգությունն են հայտնում, հատկապես աշխատանքային ստաժ ունեցող թոշակառուները, նշելով, որ իրենք մեղավոր են, որ աշխատանքային ստաժ ունեն, այսինքն այն մարդիկ, ովքեր Վերջացրեցիք։ Ցավոք սրտի դուք բացակայ եք, երբ որ ես այդ հարցին պատասխանում էի, եւ ես պատասխանել եմ, որ գրեթե բոլորին է բարձրանալու այդ 10,000 դրամով, այդ թվում ձեր նշած քաղաքացիները, եւ իրենք ոչ թե մեղավոր, ոչ միայն մեղավոր չեն, այլ իրենք հենց ստաժի շնորհիվ ստանում են շատ ավելի բարձր կենսաթոշակ, քան այն քաղաքացիները, որոնք որ չեն ստանում բարձր կենսաթոշակ ստաժ չունենալու պատճառով, եւ այդ բանաձևի մեջ, որը որ հիմա 24,000 դրամի վրա է գումարվում ստաժը, գումարվելու է 34,000 դրամի վրա այդ ստաժը, եւ այդ քաղաքացիները, որոնք ունեն ավելի մեծ ստաժ, շարունակելու են ավելի շատ ստանալ, քան այն քաղաքացիները, որոնք որ չունեն աշխատանքային ստաժ։ Դուք երևի չեք լսում իմ պատասխանները, հարգելի լրագրողներ։ Դուք լսում եք իմ պատասխանը։ Ովքեր շատ են աշխատել, շարունակելու են շատ ստանալ, եւ հետեւաբար չի խրախուսվում քիչ աշխատելը։ Հավանական եք համարում եւս մեկ անգամ բարձրացնել։ Ես կարծում եմ, որ այս բարձրացումը շատ էական է մեր հարյուր հազարավոր կենսաթոշակառուների և նպաստառուների համար, նաև հաշվի առնելով, որ դրա վրա կարող է օգտագործել նաև հետվճարի ինստիտուտը, հետվճարը նույնպես կարող են ստանալ մեր քաղաքացիները, 20% իրենց կենսաթոշակի և նպաստների վրա, մինչև 10,000 դրամի չափով, ինչը ըստ էության բարձրացում է մոտավորապես 20,000 դրամով բոլորի կենսաթոշակները և նպաստները։ Պարոն Թորոսյան, ձեր պատասխանած լինեք, ներողություն, կրկնվել։ ՀԱՅԱԿՎ նախաձեռնության անդամները քիչ առաջ կառավարության շենքի առջև էին և մեղադրում էին, որ 2 ամիս առաջ բյուջեն է հաստատվել և բյուջեում նախանշված չէր, չկար որևէ տող, որ կենսաթոշակները պետք է բարձրացվեն, և հիմա ինչպես է ստացվում, որ միանգամից հապշտապ, հապճեպ որոշում կայացվեց 10 հազարական դրամով բարձրացնել, դուք ինչպես կմեկնաբանեք, կպատասխանեք։ Ես իհարկե ձեզ ներում եմ, բայց ես այդ հարցին արդեն պատասխանել եմ։ Թույլ տվեք, երբ որ պատասխանում եմ, մի ընդհատեք ինձ։ Ես այդ հարցին արդեն պատասխանել եմ, կխնդրեմ նայեք դուք տեսանյութը և կտեսնեք, ինչ վերաբերում է տարատեսակ քաղաքական ուժերի հայտարարություններին, ապա, գիտեք, նրանք մի շաբաթ առաջ կամ մի ամիս առաջ մեզ մի բանում էին մեղադրում, հիմա մեկ այլ բանում են մեղադրում և անդադար երևի կմեղադրեն, որովհետև քանի որ այլ բովանդակային ասելիք չունեն մեր ժողովրդին, նույնիսկ իրենց իսկ մեղադրանքներին հակասող մեղադրանքներ են հնչեցնում, ասենք, շաբաթը մեկ։ Հիմա կառավարության կողմից իրականացվող քաղաքականությունը բխում է, ինչպես արդեն նշել եմ, ծրագրից, մեր տված խոստումներից մեր քաղաքացիներին, որը մենք իրագործում ենք մինչև կառավարության գործունեության ավարտ, և այլ քաղաքական ուժերի հայտարարությունները այդտեղ ոչ միայն կապ չունեն, այլև կարծում եմ շատ քիչ են հետաքրքրում մեր հարյուր հազարավոր քաղաքացիների։ Պարոն Թորոսյան, պատասխանել եք հարցին, կառավարությունում քննարկեցին, հասկացան, թոշակառուն ինչպես կարող է 10,000-ը վճարել, ծախսել, որ որոշեցիք 10,000-ը վճարել։ Հարգելի Նարեկ, մանիպուլացված, ձևախեղված արտահայտությունները բերել, ներկայացնել որպես տենց բացարձակ ճշմարտություն։ Նիկոլ Փաշինյանը մանիպուլյատիվ հայտարարություն արել, որովհետև ես իրեն եմ ցիտում։ Ես ուզում եմ ասել, որ դուք առնվազն պետք է լրագրողական և պրոֆեսիոնալ կոռեկտություն ունենաք, երբ որ հարց եք տալիս, լսեք պատասխանը մինչև վերջ, որովհետև այդ հարցերի պատասխանը միշտ չէ այո կամ ոչ, և կարող է կազմված լինել բազմաթիվ նախադասություններից սկսվող և ավարտվող։ Շարունակելով բուն հարցի պատասխանը, երբ որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, մենք կառավարության նիստում ասում ենք, որ կենսաթոշակառուների ծախսերի մի զգալի հատվածը վերաբերում է առողջական ծախսերին, դեղորայք, բժշկական այլ ծառայություններ, և մենք այնքան ենք կարևորում նրանց այդ ծախսը և նրանց առողջությունը, որ նրանց ավելացնում ենք կենսաթոշակառուներին 65 պլյուս տարեկան մեր քաղաքացիներին ապահովագրության մեջ, նրանց փոխարեն ամեն ամիս վճարելով 10,800 դրամ, որը իրենք այնուամենայնիվ ծախսում են այդ ծախսերի վրա, դա բերել ներկայացնել այդ ձեր ասած բառակապակցություններով առնվազն ազնիվ չէ, և ես չեմ կարծում, որ մեր որևէ քաղաքացի այլ բան է հասկացել, քան նկատի են ունեցել վարչապետը և մենք հենց այս կառավարության նիստերում քննարկելիս։ Չէ, գնեք, քանի որ արդեն առողջապահության ապահովագրությունը կա, 65 պլյուսի համար անվճար դեղորայքը կա։ Հիմա ինչ փոխվեց, որ որոշեցիք ևս 10,000 դրամ տալ թոշակը։ Ես արդեն պատասխանել եմ այդ հարցին, խնդրում եմ նայեք տեսագրությունը։ Շատ լավ, և եթե թոշակի կապված հարց Հա, մի հարց է տվեք ու պետք է գնամ էլի։ Պարոն Թորոսյան, դուք ցուցմունք էիք տվել ՊՎЦ նախ։ Ես այդ հարցին էլ եմ պատասխանել, խնդրում եմ նայեք տեսանյութը, ձեր կողմից առնվազն շատ, շատ ոչ պրոֆեսիոնալ էլ այս ձևով ճեպազրույցները անցկացնելը, շնորհակալություն։